Այն պահից, երբ Վարդան Մամիկոնյանը արշավել է, գրավել է Դերբեն դեպի արշավել է եւ դաշինք է հաստատել հոների հետ, այդ ժամանակ խռովություն է սկսել եւ ամբողջությամբ սկսել է խռովություն Հայաստանում, մնալով այդ ժամանակ Հայաստանում եւ ամբողջությամբ անցել է Սասանյան տերության կողմը, դրանից հետո մինչեւ վերջ, այդ թվում մասնակցել է Հավարայրի ճակատամարտին, Սասանյան բանակի կազմում. Դրանից հետո շարունակել է վարել դարձյալ կոլաբորացիոնիստական քաղաքականություն, այո, մատնողական տեղեկություններ, հետախուզական տեղեկություններ, նաև անձամբ մասնակցել է Ավարայրի ճակատամարտին եւ անձամբ մասնակցել է նաև Վարդան Մամիկոնյանի այդ մնացած վերջի գնդի ոչնչացմանը, որը պահպանում էր ճակատը այն պահին, երբ հայկական բանակը նահանջում էր արդեն Ավարայրից։ Այդ ամեն ինչից հետո Վասակի մասին այսօր գրքեր են գրվում, չգիտեմ, Վասակը, չգիտեմ, Էսպինչեն, ինչ եւ այլ։ Եվ ոչ միայն Վասակի, բոլոր հայտնի դավաճաններին փորձ է արվել ռեաբիլիտացնել, նույնիսկ ներուժան արծրունում։ Նաև 18-րդ դարի ուրեմն Շուշին հանձնած դավաճան Մելիք Շահնազարին փորձեր արվում ներկայացնել որպես խոշոր դիվանագետ, ոչ թե որպես նպատակը, որպեսի այն քաղաքականությունը այսօրվա կոլաբորացիոնիստական քաղաքականություն, այսինքն թշնամու հետ համագործակցության քաղաքականությունը ներկայացնես որպես մեծ դիվանագիտություն,